Նոր Էրքեջը Շահումյանի շրջանի պատմական Էրքեջի նոր ծնունդն է։ Ինչպես են ապրում մարդիկ այստեղ։ Մարդիկ, ովքեր կյանքում շատ բան են կորցրել։ Մարդիկ, ովքեր նոր վայրում փորձում են կենթանացնել հինը։ Հենց այս ամենի մասին է լինելու է մեր այսօրվա հաղորդումը։ Առաջին հիշատակումները գյուղի մասին ներառում են 12-ից 15-րդ դարերը։ Էրքեջ գյուղը գտնվում է Մռավ Լեռնագագաթից մոտ 30 կիլոմետր դեպի հյուսիս։ Այսօր այն մեր սահմաններից դուրս է գտնվում։ Բնիկ Էրքեջցիները կորստի ցավը սրտներում հետամուտ եղան նոր Էրքեջի հիմնադրմանը ու 2000 թվականից տեղափոխվեցին նոր գյուղ։ Նոր Էրքեջը մեր այս չքնաղ տարածքը մեր հին պապական հողեր ազատագրելուց հետո այդ ժամանակ մենք տարբեր տեղեր ենք եղել։ Ես եւ հիմիկվա մեր գյուղապետ Արան Արահովանյանը Վարդենիսում ենք գտնվում, Վարդենիսի տարածքում։ Ինչ որ խոսակցության մեջ որոշել ենք, մենք գանք այս տարածք, այս գյուղը, անձամբ ես ազատագրմանը մասնակցել եմ այս հողերի, այս տարածքի, եւ Արանը մասնակցել։ Մի հայրենասիրական գործի նման չի դա, այսինքն մենք չենք կարող հարմարվենք։ Մենք ուզում ենք ավելի մոտիկ լինենք մեր, որտեղ այս սարերի հետեւը, հենց անմիջապես հետեւը մեր գյուղն է գտնվում։ Արյան կանչով եւ այլն, եւ ինչու՞ չէ, նաեւ վերաբնակեցումը տարածքները ընդհանրապես ազատագրելով չի մենակ։ Բառը Էրքեջ բառ, շատ ձեր ուրիշ ձեր մեկնաբանում, մեկ ասում է Այրքաջ, մյուս ասում է Էլքեջ։ Ես հատուկ գրականությունում կարդացել եմ, Ռաֆու հետքերով գիրք կա, այդտեղ նշված է, որ Էրքեջ կոչվում է արաբերեն ինչ-որ թարգմանած կոչվում է անիծված վայր։ Քարավան, ուղտերի քարավան, իրենց քարավանչիներով եկել են, գիշերեն են այդտեղ, քերտ քերծ ունեն, քանանդ ենք ասում, այդ քերծի տակ գիշերը մնացել են, իրենց վրաններն են խփել եւ այլն։ Առավոտ ձեքին հլը լույս չբացված, մեկը տարել է, որ ուղտերը ջուր տակ գետից, հետավերադարձել, տեսել քերծը փլվել է եւ մնացել են սաղ տակը, մնացել են, ու ինչ որ մի ծառի վրա գրել է Էրքեջ ու շարունակել։ Դեմ տարբեր մեկնաբանություններ են տալիս, բայց անձամբ մեր համար Այրքաջա, որտեղ մեր այրերը միշտ քաջ են եղել ու մեր պապերը քաջ են եղել։ Վերաբնակեցված գյուղի տարածքը, գտնված խաչքարերը ևս մեկ վկայություն են հայկական հողերի անհերքելի փաստի։ Նոր Էրքեջն այսօր 120 բնակիչ ունի, 25 տնտեսություն։ Թեև գյուղը փոքր է, բայց առաջընթացը նկատելի է։ Ընդամենը 13 տարվա կենսագրություն ունի գյուղն ու այն, ինչ այսօր ունեն, ստեղծել են բազմաթիվ խնդիրներ հաղթահարելով։ Հարյուր հեկտարներով վարելա հողեր արդեն ընդունեցել եւ այն, բայց ստեղ չունենք այդքանը, ունենք միայն այս սարերը, այս գեղատեսիլ։ Դա ինչով եք զբաղվում։ Հիմնականում զբաղվում ենք անասնապահությամբ, այգի գործությամբ նորից, տնամերձ հողերում։ Հիմնականում դպրոցում զբաղվածությունը գյուղապետարանում է։ Ծառաները պայմանագրային ծառան են բանակում, Էրքեջ ունեցել է բավականին լավ ակումբ, ունեցել է ինքնագործ խումբ, որ շրջանի տարածքում գնացել են ելույթներով, համերգներով, սպիեսներով եւ այլն։ Այդ ամեն ինչը կա, ուղղակի մենք ակումբի շենք չունենք, մենք գյուղն ունենք, դա արդեն գործող խումբ ունենք, եւ մենք ելույթ ենք ունեցել եւ Քարվաճառում եւ Ստեփանակերտում։ Մենք համակերպում ենք դպրոցի Միջանցքում կամ ինչ որ միտեղ էլի հավաքվում ենք, կամ բացօթյա ենք անում, մեր բեմը սարքում ենք ցանկացած միտեղ, լավ տեղ ասենք, դեկորներով մեր ձեռքի սարքած։ Հաջողության հասնելու համար մարդ, որտեղ էլ ապրի, պիտի ճանա ստեղծել սեփականը, պիտի աշխատի, որ կարողանա պահել ընտանիքը։ Գյուղում ապրող մարդու հոգսը ավելի շատ է, սա բոլորիս է հայտնի։ Առավոտ կանուխ սկսվում է օրը ու մինչև ուշ գիշեր աշխատանք։ Արտիկ քաղաքից ենք եկել, Նոր Էրքեջ։ Նրավ 10 տարի ստեղ ենք մնակվում։ Ովքերով եք եկել։ Ընտանիքով, ամուսինս ես, երկու երեխա, հիմի դարել է 6։ Ինչով եք զբաղվում։ Ուղագործությամբ, անասուն ենք պահում, ես միշտ է գյուղացի եմ եղել, ամուսնացել եմ քաղաք, ինձ հարազատ էլի հողագործությունը։ Ինչ պիտի ցանեք էստեղ։ Էստեղ լոբի, այնտեղ շիտիլներն են տնկած, վարունգ, պամիտոր, բիբար, ինչ գյուղերում։ Վաճառքի համար էլ եք ցանում։ Չէ, մեզ համար։ Ինչ մշակ ես կստացվի, կարտոշկին ավելի անավնեմ, կովերը կտում ենք,
տեղ չկա էլի կատահանձնենք, ասենք ուզում ենք բացիջան պամիդոր վերավաճառենք, այտենց տեղեր չկա վերավաճառելու, աշխատատեղեր քիչ կան, ով ուսում ունի կարա դպրոցում աշխատի, մի դպրոցն էլ էստեղ, մանկապարտեզներ չկան, երեխեքը չեն կարող հաճախել մանկապարտեզ, այտե ստեղ էլի պրոբլեմը։ Առավոտյան 6:30-ից հելնում ենք, անասունները կտում, բաց թողնում, երեխեքին կերակրում, անցնում արդեն բաղջի աշխատանքների։ Ամուսինս փորել է, ես եմ մարկերը սարքել։ Իրար օգնում եք։ Անպայման, որ չօգնենք, չենք կարա գոյատևենք։ Ես չապում եմ, ես բանով տնկում։ Հա, չապսով։ Հա, չապսով։ Որտեղից եք ես գյուղական աշխատանքներին համար։ Ճիշտն ասեմ, այստեղ եմ ամեն ինչ սովորել, այստեղ եմ մարդկանցից, դե այսպես բաներ հետ չեմ մշակել։ Ահա։ Երեխաներն էլ են օգնում։ Այստեղից արդեն հաջորդ մարդն ենք պատրաստում։ Նենց ենք անում, որ հավասար լինի։ Հառաները հանում։ Ես մասում եք թափում։ Հա։ Նրանք, ովքեր կարծում են գյուղի աշխատանքը հեշտ է, ասեմ ձեզ, սխալվում եք, բավականին դժվար աշխատանք է, հատկապես մարգեր փորելը։ Նորաստեղծ գյուղում առաջընթացը նկատելի ու շոշափելի է, խնդիրներ ունեն, ինչը և բնական է, բայց անգամ խնդիրների մեջ ապրող այս մարդիկ լցված են հույսով ու հավատով, քանզի գիտակցում են, որ հաջողության հասնելու միակ ուղին սեփական ուժերին ապավինելն է։ Բազմազավակ ընտանիքների թիվը գյուղում քիչ չէ, ասում են, սա էլ հին Էրքեջից մնացած ավանդույթ է։ Աղաջանյանների ընտանիքը նրանցից մեկն է։ Գետափին կառուցված այս տանը 10 մարդ է ապրում, ուրախ ու մեծ մի ընտանիք, ուրախություն ու տխրություն միասին են վերապրում, ազատ ժամերին էլ նստում իրենց փոքրիկ զբոսայգում, սուրճ խմում, ընտանիքի հոգսերից ու ապագայի պլաններից խոսում։ Կիրովաբադից ենք փախել, եկել Վարդենիս, Վարդենիսից էլ քոչելակ եկել Էրքեջ, 2000 թվից դպրոցում ենք աշխատում։ Որպես ինչ? Ես պահակեմ, կինս տնտեսվարա։ Ունենք 8 երեխա, 4-ը դպրոցական են, 2-ն նախավ դպրոցական։ Դե աշխատում եմ տնտեսվար, ամուսինս էլ պահակ։ Սկզբից որ եկել ենք, շատ դժվար էստե, ոչ լույս ունենք, ոչ աշխատանք, ոչ էլ նպաստ, միջով դասավորել եմ։ Բայց հիմա մի քիչ առաջ ենք գնում, բայց էլի շատ դժվարությունով, դե 10-ը շունչ ենք մի տան մեջ, դե ինչ ասեմ, անասուն ենք պահում, այդ անտարի բարիկներով ենք օգտվում, ճիշտ է, շատ դժվար է, բայց էլի ոնց ասում ենք, ծերի-ծերին հասնում ենք, օրինակ չենք կարում քյանք անասնավարգ վերցնենք, ես տունը ճիշտ է, սարքը լապետությունը, բայց մեր համար շատ փոքր է, դե վարկը պտի ասմա շատ անասուն ունաս, որ նոր կզվարկա։ Համել աշխադավարդ է։ Աշխադավարդն էլ քիչ է, դրա համար էլ չի համապատասխանում։ Կովն էլ ճիշտ է, ուզում ենք շատ ասնենք, բայց հենց որ կյալիս սեպտեմբերի 1-ը դպրոցի ժամանակ, վաղ տարել 6 դպրոցական ենք լել, պտի պարտադիր այդ տարի մի անասուն ծախենք, որ երեխեք ինչ անպատենենք դպրոց։ Ստե վարելա փայտեմը չենք առնում, երեխեքը օգնում են, պանքը, լյուսը ձրի է, դե ջուրը, կոմունալ ծախսերը ստասենք թեթև էլի։ Դժվար չի շատ երեխա ունենալը, բայց դե դժվար է այն մոմենտնա, որ երեխեքը մեծանում են, դիդաստիլակ ես, տաղարախն էլ այն ձևա, որ դի հետև ես էլի, ինքը ճիշտ ճանապարհով, ինքը շարունակի իր կյանքը, բան, օրինակ մեզ տղեք են, ամուսնանում են, տունապետ, դժվարությունը տեղա, դի կարենա սիրանց տեղավոր ես, սովորել տաս, իրանք էլ ուսում ավարտել, քանի երեխեքս իմ մեծանում են, իմ համար դժվարանում, գյուղա, ոչ մանկապարտ ես կա, օրինակ, մի հատ դպրոցա, այդտեղ ենք հավաքվում, օրինակ, գյուղապետարանը մնես մարդկանցով զրուցում, ես մինե, մին այդ ձեր, թե չէ տենց որ ասես տեղ կա հավաքվենք, զրուցենք, բան, տենց տեղ չունենք մեր գյուղը, ջրի հարցով լավ ենք, բայց դե, օրինակ, հողը դեղ ա պետք, այդ տենց էլի, օրինակ դեղ մշակման մոմենտներով, իմ համար ճիշտն ասած դժվար ա, որովհետև ես սաղ կյանքս քաղաքում եմ ապրել,
U mi ancam utrecel am giuh. Din telatele marten vun zasat harmar vele meskian. Lag giuha. Mecă mecin hasnoh, amenzevo. Ornac mi-a harceli sa giuha hasnama. Գյուղի դպրոցը կառուցվել է Պարսկահայ համայնքի միջոցներով։ Տեղի 120 բնակչից 40-ը դպրոցի աշակերտներն են։ Փոքրիկ այս գյուղի համար սա լավ ցուցանիշ է։ Մինչդեռ կառույցը, որտեղ ուսանում են փոքրիկները, խնդիրներ ունի։ Դպրոցում այդ ժամանակ սովորում էր 30 երեխա, 8 ուսուցիչ էին աշխատում, ուներ այն ժամանակ մասնագետների պակաս։ Այժմ նկատվել է եւ աշակերտների աճ, Նոր ուսումնականում կունենանք արդեն 44 աշակերտ, դպրոցը համարյա համալրված է մասնագետներով, ապահոված է գույքով, միայն թե դպրոցը ունի կապիտալ վերանորոգման կարիք, շենքային պայմանները մի քիչ հարմար չեն։ Դասագրքերով, ուսումնական ծրագրերով, մեթոդական ձեռնարկներով ապահոված է։ Դպրոցում ունենք հիանալի ասմունքողներ, լավ նկարողներ, Գյուղացիների մտահոգության կենտրոնում է նաև մշակութային ու ժամանցային գոնե մեկ կառույց ունենալու հարցը։ Մտահոգվում են, բայց նաև վստահաբար ասում, ժամանակի ընթացքում դա էլ են ունենալու։ Իզուր չէ, որ իրենց երկեշցիներին հաստակող են ասում։ Հիմնականում ավանդապաշտ ժողովուրդ են, կարելի ասած, կողքը հաստ քեթուխլի դեպի մի բան։ Այդ ձեր ժողովուրդ են շատ հյուրասեր, շատ անմիջական, ինչու՞ չէ նաև, եթե սխալը տեսնում երեսին ասող։ Երկեջը ընդհանրապես շատ կռվար ժողովուրդ են եղել, բայց ճշտի համար էլի, ասեմ, կարող ինչ որտեղ են, հարսանիք չի եղել, որ առանց կռվի անցնի այն առաջներում, վերջում արդեն այդ բարիշտությունն եղել է, բայց ընդհանրապես երկեջից միշտ էլ կողքը հաստեն ասել, շատ հյուրասեր է դել, նորից եմ կգնում, մեր մոտ անծանոթ մարդ մտներ մեր սոված դուզգար, դա անհնար է եղել։ Գյուղում աշխատավոր կանայք բավականին շատ կան, դրանում և մենք համոզվեցինք։ Հողագործությամբ, անասնապահությամբ, անգամ մեղվաբուծությամբ զբաղվողների հանդիպեցինք։ 10 տարի կլինի մոտ արդեն։ Ծանոթ մարդ կար, շատ մտերիմ մեր ընտանիքին, նա տվեց մեզ 2 փետակ, որ պահեք, սովորեք եւ առաջ կգնաք, ինտենց է սկսեցինք պահել, ես եմ ճիշտ ասած ճանջին նայում, հետաքրքիր աշխատանք է։ Սեր կա, եթե սեր չլինի, ինչպես մեղուների հետ կզբաղվես, ամեն առավոտ գալիս եմ նայում եմ, որ ճանճն աշխատում, ցերեկները ուսումնասիրում, որն է ձագ տալի, վերնահարկ դնում, սովորաբար մեղերը չենք էլ վաճառում, բարեկամներին տենց բաժանում ենք, հյուրասիրում, իսյո։ Մենք որ տերմեմ ծառեր ծաղկում են, ուրախանում եմ բերկալինելու։ Ես անհատ ձեր ներեցեմ, այն որ դուք խանութը տեսակ են է, մեր սեփականությունը, ես եմ աշխատում, բանջարաբոստոնային աշխատանքներն ենք անում, անասուններ ենք պահում և այլն, ամեն ինչով կարա զբաղվի, եթե իհարկե չի ալարում, սեր ունի, իսկ եթե սեր չունենա, իմիջիալոց անել, ոչ մի բան չի անել, հոգսերը ճիշտ է շատ է, դե որ ապրում ես ամեն ինչի վրա էլ չարչարվում ես, ամեն ինչի մասին մտածում ես, այս քաղաքում ահագին տարբերություն կա։ Մի քաղաքում ինչ ես անում, ոչ մի բան, պետք է աշխատանք ունենաս, որ կարաս ապրես։ Ստեղ էլ նույնն է, եթե աշխատանք չունեցար, մենակ բախճով մեկ էլ անասուն պահելով չես կարա։ Նոր Էրքեջում բոլորն են լավատես։ Գյուղապետ Արահովանիսյանը խնդիրներից է խոսում ու միաժամանակ համագյուղացիների պահված երազանքը բացում։ Չէ, 2005 թիվը գյուղ վերաբնակեցրել ենք, այժմ գյուղում կա 25 ընտանիք, բոլորը երիտասարդ ընտանիքներ են։ Ջրով գյուղը հիմնականում ապահովված է, մի թաղամասում ամնացել ջրագիծ, որ պիտի ջուր քաշենք, հիմնականում վարչակազմի ղեկավար խոսկատվել մոտ ժամանակներս խողովակները կտրամադրենք, ժողովուրդը կանեն։ Վերաբնակեցման շրջանը հիմնական ժողովուրդը փախստական, մի քիչ աղքա ժողովուրդը ավելի շատ են, հիմնականում Արցախի հեռուստատեսությունն է, որ չենք նայում, 21-րդ դարում առանց ինտերնետ մի քիչ դժվար է պատկերացնել, ամենամեծ խնդիրը, որ այսօրվա դրությամբ, որ մի քիչ մայրաքաղաքից հեռու է, իմ երեխեքը պիտի ստեմ ունեն, ես պիտի գնամ Էրքեջ, այսինքն սա իմ կյանքի միակ նպատակն է։
ահա ձեզ եւս մեկ ապացույց. Հայրենասիրությունը սահմաններ չի ճանաչում։ Այսօրվա համար այսքանն ենք նախատեսել։ Կհանդիպենք հաջորդ հինգշաբթի։ Առայժմ։